Իրանի արտգործնախարար Աբաս Արաղչին Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 79-րդ նստաշրջանին բանակցություններ է վարել Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ։ Այս մասին հայտնում են իրանական լրատվամիջոցները։ Արտգործնախարարները քննարկել են երկկողմ և տարածաշրջանային հարցեր, անդրադարձ է եղել նաև Հարավային Կովկասում տիրող իրավիճակին։ Մեր մտքերը մարտի դաշտում ընկած զինվորների, նրանց ընտանիքների և ընկերների հետ են, X-ում գրել է Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե դե Կոնտինին։ Նա նշել է, որ 4 տարի առաջ 2020-ի սեպտեմբերի 27-ին սկսվեց 44-օրյա պատերազմը։ Դեսպանը գրառմանը կից Երաբլուրից լուսանկար է հրապարակել։ Փողվարչապետ Մհեր Գրիգորյանն ընդունել է Արժույթի միջազգային հիմնադրամի Հայաստանյան առաքելության ղեկավար Իվա Պետրովայի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպմանը ներկա էր նաև Հայաստանում Արժույթի միջազգային հիմնադրամի մշտական ներկայացուցիչ Մեհդի Ռայիսին։ Հանդիպման ընթացքում քննարկվել է հիմնադրամի ընթացիկ պաուստային ծրագրի ներքոսահմանված միջոցառումների կատարման ընթացքը։ Թուրքիան հանդես է գալիս Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման և բարիդրացիական հարաբերությունների հաստատման օգտին, այդ ուղղությամբ անհրաժեշտ ջանքեր գործադրելով։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Պարոն Փաշինյանի մոտեցումը բացասական չի թվում, ասել է Էրդողանը, նա հույս է հայտնել, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև բոլոր հարցերը աստիճանաբար կլուծվեն և առկա խնդիրները կհաղթահարվեն։ Էրդողանն ընդգծել է, երկու կողմերն էլ իրականում խաղաղության կողմնակից են։ ՊԵԿ-ը բացահայտել է ավելի քան 17 միլիարդ դրամի ստվերային շրջանառություն, թաքցված հարկի գումարը կազմել է շուրջ 4.4 միլիարդ դրամ, որից շուրջ 800 միլիոն դրամը տնտեսվարող սուբյեկտների կողմից արդեն իսկ վերականգնվել է պետական բյուջե։ Համապատասխան հիմքերի առկայության պարագայում հաղորդումներ են ներկայացվել Հայաստանի քնչական կոմիտե, նախաձեռնվել են քրեական վարույթներ։ Ներկայում միջոցներ են ձեռնարկվում պետությանը պատճառված վնասի վերջնական չափը հստակեցնելու և այն պետական բյուջե վերականգնելու ուղղությամբ։ Երևանում 57-ամյա տղամարդը Mercedes Magnus-ի ավտոմեքենայով փորձել է առևանգել երկու անչափահասի։ Այս մասին հայտարարություն է տարածել Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունը։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում տղամարդը հայտնաբերվել, ձերբակալվել և կազմված փաստաթղթերով ներկայացվել է քնչական բաժին։ Չինաստանում Չժոու դասի նորագույն միջուկային սուզանավ է խորտակվել։ Դա տեղի է ունեցել Ուհան քաղաքի մոտ գտնվող նավաշինարանում, հայտնել են Ռոյթերսի աղբյուրները։ Թեև դեպքը տեղի է ունեցել ամիսներ առաջ, այդ մասին նոր է հայտնի դառնում։ Պարբերականի զրուցակիցների խոսքով սուզանավը վերջին անգամ տեսել են մայիսի վերջին Յանցզի գետի նավամատույցում, որտեղ այն սարքավորվում էր մինչև ծով դուրս գալը։ Վթարի պատճառների մասին տեղեկություններ չկան, հայտնի չէ նաև միջադեպի հետևանքով զոհերի և վիրավորների մասին։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին ստորագրել է իշխող վրացական երազանքի նախաձեռնած համաներման մասին օրենքը։ Նախագահի աշխատակազմը խորհրդարանական ընտրություններից առաջ այս օրենքի ընդունման նախաձեռնում նան ուղղակի կաշառք է համարել ընտրողներին։ Ընդունված օրենքի համաձայն մոտ 1000 մարդ կազատվի բանտից, իսկ մոտ 4800 հոգու պատժաչափը կկրճատվի։